Forbes-ի 30 ամենախոստումնալից ռուս գործարարների ցանկում հայտնված Անաստասիա Ֆայզուլենովան մեկ ամիս է Հայաստանում է։ Երևան է բերել հաջողության իր գաղտնիքները։ Երիտասարդ գործարարը բիզնես գաղափարներ սկսել է իրագործել 18 տարեկանում։ Նա հիմնել է Պարի դպրոցը մի քանի 100 ռուբլի ներդրումով ամսական եկամուտը հասցրել մինչև 42 միլիոն ռուբլու։ Հաջողեց նաև երկրորդ բիզնեսը, սակայն կլինիկայում հետազոտվելու անհաջող փորձից հետո հիմնեց ստարտափ բժշկության ոլորտում։ Քարոզում են, որ ավելի էժան է չհիվանդանալը, քան բուժվելը։ Հասկացա, որ նույն 16 ժամն աշխատելով այլ լսարանի համար կարող ես վաստակել 4 անգամ ավելի։ Չեք մին մարդկանց 3 հնարավորություն է տալիս։ Բժշկի հետ կապի մեջ լինել օնլայն, ընկերություններին օգնել ընտրել առողջապահական ճիշտ սոցփաթեթներ, ֆիզիկական անձանց էլ ուղղորդել ճիշտ կլինիկաներ։ Ընկերությունը Ռուսաստանում արագ զարգացողների տասնյակում է։ Նախնական փուլում 800 000 դոլար արժողությամբ նախագիծը շուտով կդառնա 2 տարեկան, հիմա այն գնահատվում է 15 միլիոն դոլար։ Նաստյան անցյալ տարի Հայաստանում էր որպես զբոսաշրջիկ, հիմա արդեն ընկերություն է հիմնում։ Ստարտափը տեղափոխել է Հայաստան մասնաճյուղ հիմնել։ Այստեղ բիզնեսի համար մեծ հնարավորություն տեսա։ Ռուսաստանից շատ ընկերություններ են տեղափոխվել Երևան, բացել մասնաճյուղեր։ Հիմա մեր նախագիծը ներկայացնում ենք տարբեր բիզնեսների, կորպորատիվ հաճախորդներին բժշկական ապահովագրություն ենք առաջարկում։ Գիտեմ, որ այստեղ ապահովագրության և ստուգվելու համար ամրագրումը հեռախոսով են անում։ Շուտով հայկական շուկայի համար կգործի ծրագիր, որով հնարավոր կլինի դա անել մատի մեկ հպումով։ Հայաստանում երիտասարդ գործարարը նաև փորձությունների միջով է անցնում՝ բյուրոկրատական քաշքշուկներից մինչև պետքական տեղեկության պակաս։ Ինֆորմացիան շատ է ու անհասկանալի, ժամանակ չկար, բայց պետք է ուսումնասիրեի հարկային օրենսգիրքը, փնտրեի իրավաբանների, չկար օրինակ կենտրոնացված տվյալների բազա, բայց կան նաև շատ առավելություններ։ Մարդիկ օգնության ձեռք մեկնելուց երբեք չեն հրաժարվում, կարող ես անգամ պետական մակարդակում լսելի լինել։ Անաստասիայի կարծիքով հիմա իսկական ժամանակն է համախմբելու հայ և ռուս ժողովուրդներին, հատկապես երբ երկիր են ժամանել նոր գաղափարներով լի երիտասարդներ։ Զարմացած եմ մարդկանց վերաբերմունքից, նույնիսկ սրճարանում կարող ենք IT ոլորտի մասին խոսել անծանոթների հետ։ Անգամ կատակում ենք, որ մեկ տարի անց Հայաստանում թռչող մեքենաներ են լինելու։ Հետո տեղեկանում եմ, որ անծանոթ մարդիկ մեզ համար հյուրասիրություն են կազմակերպել։ Մենք ժողովուրդներով նման ենք։ Հայաստանը կարող ենք զարգացնել, ձեր երկիրն էլ մեզ է նոր բաներ սովորեցնում։ Բայց վատ է, որ երբեմն մարդիկ ստում են, օրինակ հաշիվ բերում, որտեղ ներառված են պատվերներ, որոնք մենք չենք արել։ Նույն բանը նաև բնակվարցին է վերաբերում։ Նյու Յորքը չէ, բայց գները մոտ են Սինգապուրին։ Հայաստանաբնակ ռուս բիզնես լեյդին բացում է երևանյան գրասենյակի սենյակներից մեկի դուրն ու հպարտությամբ նշում։ Այստեղ են աշխատելու Ռուսաստանից եկած 20 հոգանոց թիմի հետ։ Հույս ունի գրասենյակը պատրաստ կլինի մեկ ամսից։ Էստեր Մեսրոպյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։